Մասնակցենք հոկտեմբերի 2-ին կայանալիք Ստեփանավանի համայնքապետի ընտրություններին, մեր ձայնը տալով քաղաքի զարգացմանն ու առաջընթացի շարունակությանը։ Միասին ազդարարենք մեծ գործի նոր սկիզբը։ Միքայել Մինասի, Ղարաքեշիշյան։ Երեք տարի առաջ սեպտեմբերի 26-ին 84 տարեկանում մահացավ հայ կինոյի և թատրոնի դերասան ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Տոս Սարգսյանը։ Հայ կինո արվեստի հենանաններից մեկը ծնվել է Ստեփանավանում, 1948 թվականին տեղափոխվել է Երևան և աշխատել Երևանի պատանի հանդիսատեսի թատրոնում որպես դերասան։ 1954 թվականին ավարտել է Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական ֆակուլտետը։ 1954-91 թվականներին եղել է Երևանի Գաբրիել Սունդուկյանի անվան ակադեմիական թատրոնի դերասան։ 1991 թվականին հիմնադրել է համազգային թատրոնը։ 1997-2006 թվականներին Երևանի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտի ռեկտորն է եղել, 2006-ից ինստիտուտի կառավարման խորհրդի նախագահը։ 2009 թվականին ընտրվել է Հայաստանի Հանրապետության հանրային խորհրդի անդամ։ Նկարահանվել է 40-ից ավելի գեղարվեստական ֆիլմերում, ինչպիսիք են Նվագախմբի տղաները, Եռանկյունի, Մենք ենք մեր սարերը, Նահապետ, Խաթաբալա, Ձորի Միրո և այլն։ Այսօր մեզ թվով ստեփանավանցիները այցելեցին մեծանուն դերասանի արձանի մոտ և հարգեցին Սոս Սարգսյանի հիշատակը։ Քաղաքի ամենակարևոր արժեքը մարդն է, մեր ամենօրյա աշխատանքի նպատակն է, որ Ստեփանավանցին ապրի հարմարավետ, մաքուր ու մրցունակ քաղաքում։ Հոկտեմբերի 2-ին մեր ձայնը տանք արժանապատիվ ապրելու ու արարելու հնարավորություն ստեղծող փորձառու թիմին։ Միասին ազդարարենք մեծ գործի նոր սկիզբը։ Միքայել Մինասի, Ղարաքեշիշյան։ Ստեփանավանում նշվեց անկախության 25-ամյակը, կեսօրից միջոցառումների շարքի մեկնարկը ազդարեց համակարգային տոնակատարությունը, որը կայացավ քաղաքի կենտրոնական հրապարակում։ Այստեղ մեծ թվով ստեփանավանցիներ հավաքվել էին նշելու ազատ ու անկախ Հայաստանի 25-ամյակը։ Ավանդույթի համաձայն միջոցառումը սկսվում է Ստեփանավանի մասին երգով, որից հետո ներկայացվեց Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի ուղերձը նվիրված անկախության 25-ամյակին։ Սիրելի հայ ժողովուրդ, սիրելի ստեփանավանցիներ, շնորհավորում եմ մեզ համար կարևորագույն այս տոնի անկախության հռչակման 25-ամյակի կապակցությամբ։ Հայաստանի 3-րդ հանրապետության հռչակմամբ հիրավի նորեջ բացվեց հայոց պատմության մատյանում։ Այն ծնունդ առավ դժվարին պայմաններում հայ մարտիկների անգոտրում կամքի ու անձնվեր մաքարման շնորհիվ։ Խոնարհվում ենք բոլոր նրանց առջև, ովքեր իրենց կյանքը չխնայեցին սերունդներին ազատ ու անկախ երկրում ապրելու մեծագույն պարգևը մատուցելով։ Հեշտ չի եղել ինչպես անկախության ձեռքբերման, այնպես էլ անկախ պետականության կերտման գործընթացը։ Բայց հետայացք ձգելով 40-րդ դարյա պատմությանը, պիտի արձանագրենք, որ չնայած դժվարություններին ունեցել ենք նաև բազմաթիվ ձեռքբերումներ։ Գլխավոր ձեռքբերումը հենց ինքը անկախությունն է։ Խաղաղ երկնքի տակ ապրելու ու արարելու մեր ժողովրդի հաստատուն կամքն ու գործելու անդուլ երազանքի ամրապնդումը։ Սիրելի հայրենակիցներ, մեկ անգամ ևս շնորհավորում եմ անկախության տոնի արդիվ։ Համաշխարհային պատմության մեջ հայ ժողովուրդը դարեր ի վեր իր ուրույն տեղն ունի։ Համոզված եմ, անկախության սերունդը մեր 25-ամյա երիտասարդներն ու նրանք, ովքեր նոր պետք է գան, նոր փառահեղ էջեր են բացելու մեր հնադարյա պատմության մատյանին։ Շնորհավոր տոնդ Հայաստանի Հանրապետություն, Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյան։ Ներկայացվեց երիտասարդ պետության անցած ճանապարհը, այն հերոսների անունները, որոնց արյան գնով ձեռք բերվեց ու մինչև օրս պահպանվում է հայրենիքի անկախությունն ու խաղաղությունը։ Եվս մեկ անգամ հիշելով ապրիլյան քարերապատերազմի օրերը, ներկայացեցին ստեփանավանցիային կամավորներին, ովքեր առանց մեկ վայրկյան մտածելու մեկնեցին սահման, կանգնելու իրենց որդիների ու թոռների կողքին։ Գնահատելով Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշիշյանի դերը, վերջինս պաշտպանության նախարար Սերյան Օհանյանի և զինվորական կոմիսար Գնդապետ Մուրադյանի կողմից պարգևատրվեց շնորհակալագրերով։ Ստեփանավան
կերվել է Քեշիշյանի աժանացելի նաև ՀՀ պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանի շնորհակալական խոսքին։ Ստեփան Ավանցի կամավորները իրենց արիության և պատրաստակամության համար պարգևատրվեցին Հայաստանի երկրապահ ԵԿՄ 20 տարի հոբելյանական, Երասերունդ երկրապահ Գարեգին Նժդե, Սև Քարեցի Սակո մեդալներով և արժանացան ԵԿՄ պատվոգրերի, իսկ Սպիտակի ԵԿՄ բաժանմունքի պատվոգրով պարգևատրվեցին Ստեփան Ավանցի ԵԿՄ ազատամարտիկները քարոռիա պատերազմին հայրենասիրաբար մասնակցելու համար։ Պարգևատրումից հետո ելույթ ունեցան Ստեփան Ավանի մշակութային օջախները։ Անկախության 25-ամյակին նվիրված միջոցառում տեղի ունեցավ նաև Ստեփան Ավանի ավագ դպրոցում։ Հանրապետության օրերը կլսելուց հետո աշակերտները ներկայացրեցին Հայաստանի 3-րդ Հանրապետության 25 տարվա պատմությունը։ Արցախյան ազատագրական մարտերից մինչև քարոռիա պատերազմ անուն առանուն հիշեցին այն բոլոր հերոսներին, որոնց շնորհիվ ձեռք բերվեց հայրենիքի անկախությունը, որոնց արյան գնով մինչ օրս անառիկ է պահվում հայրենիքի խաղաղությունը։ Մենք գտել ենք Ստեփան Ավանի զարգացման առաջնահերթությունները, գնում ենք դեպի զբոսաշրջության զարգացում, աշխատատեղերի ստեղծում և ենթակառուցվածքների արդիականացում։ Հոկտեմբերի 2-ին մեր մասնակցությամբ ու վստահությամբ միասին ազդարարենք մեծ գործի նոր սկիզբը։ Միքայել Ղարաքեշիշյան։ Սեպտեմբերի 24-ից 25-ը Հայաստանում եւ Արցախում անցկացվեց Եվրոպական ժառանգության օրեր ծրագիրը ժառանգություն եւ համայնքներ խորագրի ներքո։ Ծրագրի շրջանակներում իրականացվեցին բազմաթիվ միջոցառումներ, ցուցահանդեսներ, համերգներ, հանդիպում քննարկումներ, դասախոսություններ, տեսաֆիլմի ցուցադրություններ եւ այլն։ Մշակույթի նախարարության հաղորդմամբ այս տարի Եվրոպական ժառանգության օրեր ծրագիրը նվիրվում է Հայաստանի անկախության 25-ամյակին։ Եվրոպական ժառանգության օրեր ծրագրի շրջանակներում միջոցառում տեղի ունեցավ նաեւ Ստեփան Ավանի մշակույթի տանը։ Միանում ենք այս ծրագրին, ինչպես ամբողջ Հայաստանն է 2000 թվականից միացել այս ծրագրին, մենք ամեն տարի նշում ենք բազմաբնույթ միջոցառումներ։ Մշակույթի տանսաները միջոցառման ընթացքում ներկայացան երաժշտական պարային կատարումներով, անցկացվեցին վարպետության դասեր, ինչպես նաև պատմեցին մանրանկարչության, փայտի գեղարվեստական փորագրության, կարպետագործության եւ այլ հայկական արվեստների ու արհեստների մասին։
Եվրոպական ժառանգության օրեր ծրագրի շրջանակներում միջոցառում կայացավ նաև Ստեփան Ավանի մշակույթի և ժամանցի կենտրոնում, այստեղ էլ կազմակերպվել էր ցուցահանդես և Ստեփան Ավանցիների ուշադրությանն էր ներկայացված Մինաս Ավետիսյանի դիմանկարը և անկախության 25-ամյակին նվիրված նկարներ։ Միջոցառումը շարունակվեց դահլիճում, որտեղ Ուսասար համայնքի դպրոցի աշակերտների հետ միասին կազմակերպվել էր միջոցառում, որի ընթացքում ներկայացվեց անկախ պետության 25 տարվա պատմությունը։ Միջոցառումը իրականացվում էր ժառանգությունը և համայնքները խորագրի ներքո, այդ իսկ պատճառով մշակույթի և ժամանցի կենտրոնը միջոցառումներով հանդես է եկել Ստեփան Ավանի տարածաշրջանի մի շարք համայնքներում ևս։ Հոկտեմբերի 2-ին միասին գնում ենք ոչ թե ընտրության, այլ վերահաստատելու մեր կամքը, որ ցանկանում ենք շարունակաբար տեսնել Ստեփան Ավանի առաջընթացը։ Քաղաք, որը անցած 4 տարիների ընթացքում կարողացավ ապացուցել, որ օրինակելի է, միասին պահպանենք Ստեփան Ավանի փառքն ու համբավը։ Միքայել Մինասի, Ղարաքեշիշյան։